Ֆորտունայում լրատվության ժամը, ես Անահիտ Կարապետյանն եմ, բարև ձեզ։ Բարեգործական ծրագրերը վերսկսելու վերաբերյալ հայտարարություն է տարածել ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Խորհրդարանական ընտրությունների քարոզարշավի հետ կապված Տաշիր բարեգործական հիմնադրամը հայտարարել էր բարեգործական բոլոր ծրագրերը դադարեցնելու մասին։ Բուն ընտրաշավի ժամանակ ևս հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդի նախագահ ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը ճիշտ չի համարել անդրադառնալ այդ ծրագրերին։ Հիմա, երբ արդեն ավարտվել են ընտրությունները, հիմնադրամը աստիճանաբար կտեղեկացնի նոր ծրագրերի մասին։ Որպես նոր ծրագրերի մեկնարկ մոտորերս հիմնադրամի կողմից ծննդամթերք կհատկացվի Վանաձոր քաղաքի բոլոր 20 նախակրթարաններին, նպատակ ունենալով առավել բազմազան դարձնել երեխաների սնունդը։ Թե մինչև ընտրությունները, թե նախընտրական շրջանում լինելով տարբեր համայնքներում, ունենալով բազմաթիվ հանդիպումներ, ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը վերստին արձանագրել է, որ ցավոք ֆինանսական սուղ հնարավորությունները հաճախ թույլ չեն տալիս նախակրթարանների երեխաների համար ապահովել ծննդամթերքի լիարժեք բազմազանություն։ Դրա համար կան օբյեկտիվ, բայց առավել հաճախ սուբյեկտիվ պատճառներ, մասնավորապես համայնքների բյուջեների ոչ ճիշտ եւ արդյունավետ օգտագործումը։ Ուստի ցանկալի է, որ համայնքների ավականիները առավել լուրջ հսկողության տակ բահեն իրենց բյուջեները, իսկ բյուջետային ծախսերը լինեն առավել թափանցիկ։ Կարեն Կարապետյանը եւ Տաշիր բարեգործական հիմնադրամը պարբերաբար են աջակցում նախակրթարաններին, այսուհետ եւս շարունակելու են աջակցել, սակայն առավել կարեւոր է, որ վերահսկելի թափանցիկ ու արդյունավետ բյուջե ձևավորելու արդյունքում այդ խնդիրները կարողանան իրականացնել հենց համայնքները։ Անթույլատրելի է որևէ չարաշահում կամ անփութություն, առավել եւս այն դեպքում, երբ դա կարող է վնասել մեր երեխաների անհոգ մանկությանը։ Հավելենք, որ մոտորերս կհայտարարվի նաև մարզի այլ տարածաշրջանների նախակրթարանների համար համանման ծրագիր իրականացնելու մասին, ասված է Տաշիր բարեգործական հիմնադրամի մամուլի ծառայության տարածած հաղորդագրության մեջ։ Շարունակում ենք թողարկումը։ Թողարկման այս հատվածում մարզական լրահոսից վանաձորցի կարատեիստները Դոնի Ռոստովում կայացած միջազգային առաջնությունից հաղթանակներով են վերադարձել։ Այս եւ առաջիկայում կանալիք առաջնությունների մասին իմացեք ներկայացվող տեսանյութից։ Գարուն 2017 խորագրով առաջնությունից վանաձորցի կարատեիստները վերադարձել են նվաճումներով։ Միջազգային մրցաշարին վանաձորի կարատեի թիմը արդեն 4-րդ անգամ էր մասնակցում։ Հավաքականի կազմում Գոջորիու կարատեդո ֆեդերացիա և վանաձորի կարատեդո ֆեդերացիայի կարատեիստներն էին։ Համատեղ պարապմունքները տվեցին ցանկալի արդյունք։ Միջազգային մրցաշարին վանաձորցի կարատեիստները ուժեղ կազմով հանդես եկան։ Մրցաշարն ընթացավ Օլիմպիական կոմիտեի կողմից սահմանված կարատեի կանոններին համապատասխան՝ կատա և կումիտե մրցաձևերից։ Մասնակցեցին 10-ից 17 տարեկան մարզիկներ։ Կումիտե մրցաձևում ունեցան 2 արծաթե և 1 բրոնզե մեդալ։ Ընդհանուր առմամբ 16 մասնակցից 2-ը գրավել են առաջին, 2-ը երկրորդ մրցանակային տեղ, ինչպես նաև նվաճել են 12 բրոնզե մեդալներ։ Հաղթողներն այսքանով չեն սահմանափակվում, պատրաստվում են առաջիկայում կայանալիք աշխարհի և Եվրոպայի պաշտոնական առաջնություններին։ Բոլոր մասնակիցները շատ հաջող հանդես եկան և բոլորը վերադարձան մեդալներով։ Այս մրցաշարի կարևորությունն այն էր, որ մեր կարատեիստները նախ և առաջ երկրից դուրս են գալի, ուժեղ մրցումների են մասնակցում, փորձ են ձեռք բերում, բերում են այդ փորձը իրենց ընկերներին փորձի փոխանակում։ Առաջիկայում մենք ունենք Հայաստանի պաշտոնական առաջնություն, որից հետո հաղթողները կմասնակցեն Եվրոպայի պաշտոնական և աշխարհի պաշտոնական առաջնություններին։ Այն որ կարատեն արդեն հրճակվել է օլիմպիական մարզաձև, ավելի կմեծացնի երեխաների սերը այս մարտարվեստի հանդեպ։ Չէ՞ որ բոլոր մարզիկների նպատակն է նվաճել օլիմպիական ոսկին, ասում է Վանաձորի կարատեդո ֆեդերացիայի նախագահը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Պրնցքամարտի դարահասների Հայաստանի առաջնության նախապատրաստական առաջնությունն է տեղի ունեցել Վանաձոր քաղաքում, ինչպիսի որակ են դրսևորել մարզիկներն առաջարկվող տեսանյութում։ Մենապայքարային մարզաձևերի մեկնարկը Վանաձորում տրվեց Պրնցքամարտի քաղաքային առաջնությամբ։ Վանաձորի Պրնցքամարտի մանկապատանեկան մարզադպրոցում կայացած առաջնության նպատակն էր աչքի ընկնող մարզիկներից կազմել հավաքական, որը կմասնակցի մայիս ամսին կայանալիք կրտսեր պատանիների Հայաստանի առաջնությանը։ Ընթացիկ առաջնությանը մասնակցում էր շուրջ 130 վրընցքամարտիկ Երևանից, Արթիկից, Իջևանից և Վանաձորից։ Մրցումներն անց էին կացվում 30 քաշային կարգերի 2 տարիքային խմբերում՝ կրտսեր պատանիների և պատանիների շրջանում։ Խաղարկվում էր 30 մեդալ։ Ա
ինստուում է լավ նախապայման կեղնի, բացահայտել լավագույն երեխաներին, ասեմ մրցուններ անցնում են լավ բարձր մակարդակով, երևում է, որ լավ պատրաստվածություն կա մեր պատանիների մեջ, որովհետև մենամարտերը գնում են բուռն պայքարում։ Եզրափակիչ փուլն անցնում էր լարված մտնոլորտում, մարզական ընտուզիազմն էլ ավելի էր թեժացնում մարտերի ընթացքն ու հաղթելու ցանկությունը, ոգևորված էին նաև մարզիչները։ Յուրաքանչյուր մրցում, ասենք, ստուգատես է մարզիչների աշխատանքի։ Այսօր ես, որ նայում եմ, ամսի 28-ից մեկնարկել եմ մրցումները, գրեթե այս տարիքում թույլ է շատ քիչ է լինում, բոլոր երեխաներն էլ մեծ ոգևորվածությամբ են մենամարտերը տանում։ Երևում է, որ կա ձեռագիր, մեր երեխաները մեր միշտ էլ բրցկամարտի մեր դպրոցը եղել է բարձր մակարդակով, հույսով ենք կարդարացնեն մեր հույսերը։ Ամեն տարին տարու վրա երեխաների որակը բարձրանում է, ու մենք դրա աճը զգում ենք, բայց գնահատականը կերևա Հայաստանի մրցումներից հետո ու դրանից հետո Եվրոպայի մրցումներից հետո, նոր տարեվերջին մենք կարող ենք կազմել ըստ մեդալների ու մրցանակային տեղերի որակը։ Առաջնության ավարտին առաջին երյակում հայտնված բոլոր քաշային կարգերի մարզիկները պարգևատրվեցին Վանաձորի քաղաքապետարանի մեդալներով ու պատվոգրերով, դե իսկ հաղթողները կմասնակցեն Հայաստանի առաջնությանը։ Էլմինե Յավերյան, Մոլորակ։ Շարունակվում է Տրակրեդոյի կանանց բացառիկ միամսյակը, լսում ենք այսօրվա շնորհավորանքը և ծանոթանում գեղեցիկ սեռի օրվա ներկայացուցիչ կյանքին ու կենսագրությանը։ Սիրելի մայրեր, քույրեր, աղջիկներ, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ կանանց տոների կապակցությամբ։ Բնության զարթոնքն ազդարարող այս իրադարձությունները հիրավի յուրաքանչյուրիս համար կարևոր են։ Հիանալի առիթներ խոսելու մեր կյանքում ձեր դերի ու նշանակության մասին։ Դուք եք խորհրդանշում կյանքի շարունակությունն ու սիրով լցնում մեր կյանքը, դարձնում այն ավելի գեղեցիկ, ավելի թանկ։ Մաղթում եմ ձեզ անսահման սեր ու ջերմություն, կանացի երջանկություն և, որ նույնքան կարևոր է, անդավաճան առողջություն։ Միշտ եղեք մեր կողքին, մշտապես ձեր անձնվեր ծառայությունը բերեք յուրաքանչյուր ոլորտում, նպաստելով զարգացման ու առաջընթացի։ Իմ շնորհավորանքի ու բարեմաղթանքի առանձնահատուկ խոսքերն եմ հղում նաև առողջապահության ոլորտի կին ներկայացուցիչներին և Նորմեդ բժշկական կենտրոնի հաճախորդ կանանց և աղջիկներին։ Եղեք երջանիկ, ուտող ձեզ երբեք չլքեն սիրված և գնահատված լինելու զգացումները։ Հարգանքներով Նորմեդ բժշկական կենտրոնի հիմնադիր տնորեն Սուրիկ Ալթունյան։ Լրագրող, մանկավարժ, թարգմանիչ, նախագծի 30-րդ օրը տաշիրում ենք Մարինե Վանյանի հարկի տակ։ Մեր գործընկերը ծնվել է Վրաստանում, Ղազարու Սակայանի ծննդավայրում, Բոլնիս Խաչնգյուղում, շատ փոքր է եղել, երբ ընտանիքով տեղափոխվել են Երևան, ապա 6 տարեկան է եղել, երբ կրկին ընտանիքով տաշիր են եկել ու դարձել տաշիրցի։ Մարինե Վանյանը սովորել է Երևանի պետական համալսարանում, ավարտել է ռոմանո-գերմանական բաժինը։ Կրթություն ստանալուց հետո օրվա հերոսուհին տաշիրի դպրոցներից մեկում աշխատել է որպես ֆրանսերենի ուսուցչուհի 16 տարի։ Ապա թողնելով կրթության ոլորտը, Մարինե Վանյանը աշխատանքի է անցել հեռուստատեսության ոլորտում։ Տաշիրք հեռուստաընկերությունում Մարինե Վանյանը որպես լրագրող աշխատել է մոտ 20 տարի։ Հիմա աշխատում է տաշիրի քաղաքապետարանում որպես մամուլի քարտուղար։ Բացի այս գործը, Մարինե Վանյանը ներկայումս թարգմանություններ է կատարում ֆրանսիացի բանաստեղծների գործերից, որոնց մի մասը տպագրվել է Հայաստանի գրողների միության Լոռու մարզային բաժանմունքի երկունք գրական պարբերականում։ Նրա ջանքերով տպագրվել է նաև Հիվանդաշուն գիրքը, որում ներառված է 20-րդ դարի ֆրանսիական գրականություն։ Խոստովանում է, բոլոր աշխատանքներն էլ սիրով է կատարել, այնուամենայնիվ նշում է, որ մանկավարժի աշխատանքը առավել շատ է սիրել և սիրում։ Բոլոր աշխատանքները, այո, սիրով եմ կատարել դպրոցում էլ և իհարկե հեռուստատեսությունում, ճիշտ է, ես մասնագիտությունս լրագրող չի եղել, բայց սիրով եմ կատարել գործը, շատ եմ սիրել։ Հիմա կանանց տոների մասին և նախ շնորհավորանք օրվա հերոսուհու կողմից։ Ամենակարևորը խաղաղություն են մաղթում, բարեկեցություն, և արժանի են իրոք հայր մայրերը, որպեսզի բարեկեցիկ կյանքով ապրեն, երջանկություն, կանացի երջանկություն, հաջողություններ։ Շնորհավորանք նաև Դիաննա Մարտիրոսյանի կողմից նախաձեռնությամբ Տրոյա Կրեդո գովազդային գործակալության, աջակցությամբ Ֆորտունա հեռուստաընկերության և Լոռու մարզպետարանի խաղարկության արդյունքում Մարինե Վանյանին բաժին է հասնում Միլա Հարսանյաց ծրահի տրամադրած նվերը «Օծանելիք», որից հետո հետաքրքրվում ենք, թե Մարինե Վանյանը ումից է ստանում մարտի 8-ի առաջին շնորհավորանքը։
Եվ հենց այս հարցով էլ բացահայտում ամենակարևորը. Մարինե Վանյանը 3 որդի ունի, 2-ը հայրենիքի նկատմամբ իրենց պարտքն արդեն կատարել են, 1-ը ներկայումս բանակում է։ Զինվորի մայրը հենց որդու շնորհավորանքն է առանձնացնում։ Նշենք նաև, որ Մարինե Վանյանը նախագծի միակ հերոսուհին է, ով բանակում որդի ունի, ինչպես նրան, այնպես էլ բոլոր հայ զինվորներին մաղթում ենք արիություն, զգոնություն ու խաղաղ երկինք։ Առավոտյան, երբ արթնացա, անմիջապես զանգ եկավ, Ադամս էր բանակից, զանգեց, շնորհավորեց մարտի 8-ը իմ եւ տատիկի, նաեւ տատիկի ծննդյան օրը, այսպես պարտավորված իրենց գալով ինքը։ Ես էլ իրոք հպարտեմ, որ որդի ունեմ բանակում, երրորդ տղաս է ծառայում բանակում։ Ornan kaktur mesumil armayri Emi orgatit zuykartif tesnes et mer kokikner aghber suyes Emi orgatit zuykartif tesnes et mer kokikner aghber suyes Mamjan tebatsven Այսպիսով ավարտված է կանանց միամսյակի 30-րդ օրը, արջևում է այս նախագծի ամփոփումը, որը խոստանում է լինել հետաքրքիր ու դիտարժան։ Գլխավոր անակնկալին սպասեք ապրիլի 7-ին։ Յուրօրինակ տեսականի անմեռանալի հանդիպման համար Գագոր Ինչ սպասել եղանակից, բոլոր տեղեկություններին ծանոթ է իմ գործընկերուհի Էռնա Անտոնյանը, վարկյաններ անցատավ եղանակային կանխատեսումներին, իսկ մեր լրասամբյուղն այսքանով սպառված է, ես զսրաժեշտ եմ տալիս ու մաղթում հաջողություն։ Մարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը եւ Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում ապրիլի 7-ից 8 օրվա երկրորդ կեսին, առավելապես հյուսիսային շրջաններում, 9-ին շրջանների զգալի մասում սպասվում է անձրև, 10-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ, Քամին հարավ-արևմտյան շրջաններում մինչև 8 մետր վարկյան արագությամբ կլինի, օդի ջերմաստիճանը 9-ից 3-ը և 10-ի գիշերը կնվազի 4-ից 6 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 0 աստիճան, ցերեկը մինչև 15 աստիճան տաքություն, հնարավոր են տեղումներ անձրևի տեսքով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 6 աստիճան տաքություն։ Այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 17 աստիճան տաք։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 3, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն այստեղ կնվազի 2 նիշով։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 5, ցերեկը մինչև 16 աստիճան տաքություն։ Օրվա ողջ ընթացքը կլինի տեղումնային։ Մարզկենտրոնում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան տաքություն։ Սնդիկի սյունն այստեղ առավոտյան ժամերին կգրանցի 19 աստիճան տաք։
Վանաձորում նվազում չի կանխատեսվում, կանխատեսվում են տեղումներ միայն։ Երևանում ապրիլի 7-ից 8-ը երեկոյան ժամերին հնարավոր է անձրև, 9-ին սպասվում է անձրև, 10-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերն այստեղ սպասվում է 9-ը, ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։